Երբ ես նոր էի եկել Կանադա, մարդիկ ինձ ասում էին Հայաստանի քո բարձրագույն իրավաբանական կրթությունը, դիպլոմը Կանադայում ոչ մի արժեք չունի, Հայաստանում փաստաբան ես եղել, քննիչ ես աշխատել, դա այստեղ ոչինչ չի նշանակում։ Նույնը ասում էին նաև դպրոցական կրթության մասին, որ Հայաստանի 10-րդ դասարանի ատեստատը այստեղ չեն ընդունում։ Եվ անկեղծ ասած այնքան էի լսել, որ սկզբում ինքս էլ մտածում էի, որ Հայաստանում ստացած իմ ամբողջ կրթությունը Կանադայում պարզապես ոչինչ է։ Բայց ժամանակի ընթացքում, երբ սկսեցի ավելի խորությամբ ուսումնասիրել համակարգը, հասկացա, որ իրականությունը այդքան էլ այդպես չէ։ Այո, շատ մասնագիտությունների համար անհրաժեշտ է Կանադայում անցնել լրացուցիչ ընթացակարգեր, երբեմն պետք է անել կրթության գնահատում, երբեմն լրացուցիչ դասընթացներ կամ լիցենզիա ստանալ։ Բայց դա չի նշանակում, որ Հայաստանում ստացած ձեր բարձրագույն համալսարանական կրթությունը կամ դիպլոմը Կանադայում ոչ մի արժեք չունի։ Եվ ամենակարևորը, պետք չէ հավատալ այն մարդկանց, ովքեր ասում են, որ Հայաստանի կրթությունը այստեղ ոչինչ է։ Այնպես չէ, որ Կանադայի կրթությունը այնպիսի մի բացառիկ է, իսկ մյուս երկրների համալսարանները կամ մասնագետները չեն հասնում այդ մակարդակին։ Աշխարհի շատ երկրներում կան շատ լավ համալսարաններ, ուժեղ մասնագետներ եւ բարձր մակարդակի կրթություն։ Կանադայում պարզապես գործում է կրթական այլ համակարգ։ Այստեղ ընդունված է, որ արտասահմանում ստացած կրթությունը պետք է գնահատվի եւ համադրվի Կանադայի կրթական համակարգի հետ։ Այսինքն այստեղ հարցը այն չէ, որ ձեր կրթությունը Կանադայում ոչ մի արժեք չունի, այլ հարցն այն է, թե այն ինչպես է գնահատվում եւ համադրվում Կանադայի կրթական համակարգի հետ։ Իմիջիայլոց կրթությունը արժեք ունի աշխարհի ցանկացած երկրում։ Արտերկրում ստացած կրթությունը աշխարհի տարբեր երկրներում գնահատվում է տարբեր համակարգերով։ Եթե դուք եւս ցանկանում եք հասկանալ, թե ձեր կրթությունը կամ դպրոցական ատեստատը ինչ արժեք ունի Կանադայում, կապվեք ինձ հետ, գրեք ինձ անձնական հաղորդագրություն եւ ես ձեզ կուղարկեմ մանրամասն ուղեցույց, որտեղ հստակ բացատրված է ամբողջ գործընթացը։ Մի մոռացեք հետևել ինձ սոցիալական հարթակներում եւ բաժանորդագրվել Yerevan Consultant Partners-ի YouTube-յան ալիքին, որ բաց չթողնեք նման կարևոր թեմաները։ Կհանդիպենք։